խնդրում եմ բուրոցապարություններով մեզ շատ ճանաչված մի հատ երգ, Գյորգի Մինասյան, գալիս ես այդպես ասեմ, թող միշտ մեր կյանքի առավոտները սպասված լինեն, և որքան է դժվար է շարունակել լինելը, միշտ ուժ գտնենք երաժելու և առաջ շարժվելու և իհարկե երգելու. Դու քայլում ես, դու փայլում ես ուն աստու, ինձ այրում ես հոնքերիդ խաղով, ասա ում ես երասում, ում ես հանչում ծիծաղով, երբ նայում ես, հմայում ես քո լույսով, լուսաբաց ես գանա լուսաբաց, ես ապրում եմ քո կարոտով, քո հույսով, քո աչքերով եմ երված միասին, գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ. Գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ. Ինձ տեսնում ես, շատացնում ես նազերած, քո աչքերում արևն է շողում, դու նայում ես, դու շոյում ես մազերած, աղբյուրի պես ծիծաղում. Ես չգիտեմ, թե որտեղից դու եկար, կանաչ վրանանցի ձեռնակի պես, դու չգայիր իմ սրտի մեջ, սերս չգար, հիմա սիրոցով եմ ես. Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ. Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ, իմ կյանքի շնորհակալություն լոֆտին, լոֆտ ցանցերի գործադիր տնօրեն Արևիկ Համբարձումյանին, լոֆտ Վանաձորի ողջ անձնակազմի տնօրեն Տարուն Համբարձումյանին, շնորհակալություն ձեզ, սիրելի հանդիսատես, շնորհակալ եմ. Գալիս ես դու ինձ մոտ, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ. Գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես արևոտ, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի առավոտ, իմ կյանքի առավոտ, իմ կյանքի առավոտ. Շնորհակալ եմ.